Ռուբեն ջան, իսկ կա այդ գայթակղությունը ամեն դեպքում շեղվելու առաքելությունից։ Կա այդ Այո, այո, պարբերաբար առաջանում է, հատկապես երբ որ կարճաժամկետ օգուտի գրավչությունը գալիս եւ թակում է քո դուռը, դու մշտապես պետք է հասկանաս, որ չէ, սա բերելու է առաքելության աղճատմանը եւ հետեւաբար երկարաժամկետ լրջագույն խնդիրների, ու դու պետք է պահպանես ռազմավարությունը։ Ընդհանրապես առաքելությունը ռազմավարության մի մասն է, կարևորագույն կամ այդ գագաթում կանգնած կարևորագույն հասկացությունն է, որից նաև հետո գալիս է տեսլականը ու ռազմավարական գերակայությունները։ Մեզ մոտ այդ ամեն շատ հստակ է դրված, որովհետև մենք սովորեցնում ենք ռազմավարական պլանավորում եւ բնականաբար մեզ մոտ պետք է հստակ դրված լինի, եւ առաքելությունից տեսլականով մինչեւ ռազմավարական գերակայություններ եւ գործողությունների ծրագիր շատ հստակ է, եւ երբ որ գործողությունների ծրագրում եւ գործողությունների մեջ հարցեր են առաջանում, այսպես թե այնպես, պետք է նույն շղթայով գնաս վերև, վերևում պատասխանը ստանաս։